Abacanul, ambacțiunei. Gândeați-vă, el avea, în acanapar, pe cacamera, scoțan, țarăițan, bait, ușa în capus mânit. Ներողություն, արձագանքել եմ այն ոստիկանությունը, պետական վերահսկողության ծառայությունից էլ խոստացել են ներկայացուցիչ պիտի գա, բայց մենք չտեսանք նրան։ Այնուամենայնիվ իրականությունը սա է, պարոն արձագանքը, երբ որ մենք խոսում ենք ազգային ժողովի մասին, քաղաքապետարանի մասին, մենք պիտի հասկանանք, ես իմ խոսքի սկզբում ասացի, որ մենք ապրում ենք երկու իրականություն, ազգային ժողով, որտեղ աշխատում է քաղաքացիական պայմանագիրը, եւ ազգային ժողով, որտեղ աշխատում են դինությունը։ Իրար հետ միայն ստիպված նիստերին են մասնակցում, ցավոք սրտի, եւ դասական իմաստով Հայաստանում պարլամենտարիզմ եւ ընդդիմություն իշխանություն քննարկում ու կարծիքների բախումներ չի լինում։ Դրա մենին են միայն նիստերի դահլիճում, որոնք որ ստիպված ձևաչափ են ենթադրում եւ երբեմն ավարտվում են տեսելեք տարբեր հարվածներով եւ ծեսկրտուքներով։ Իսկ ինչ վերաբերում է Երևանի քաղաքանոց ներկայացուցիչներին, նույն իրավիճակն է նաև այնտեղ, այսինքն մենք գործում ենք քաղաքական հստակ տարածման հետ եւ շատ տխուր արձանագրում են, որ որևէ դեպքում իշխանությունն ու դիմությունը չեն կարողանում իրար հետ խոսել այն լեզվով, որ հնարավոր եւ հասկանալի լինի բոլորի համար։ Իշխանությունը միշտ խոսում է իրականությունից կտրված, խոսում է գոյություն չունեցող բաների մասին, ընդդիմությունը խոսում է իրականության մասին ու սկսվում է արդեն բախումը։ Շնորհակալություն, համեցեք բարձր։